Ագապի հեռուստասերիալում խեղճ Սարոն հայտնվել է երկու քարի արանքում ու չգիտի ինչպես վարվի, ինչ անի, որ ճիշտ լինի, որ դեմ չլինի իր սկզբունքներին, որ արդար լինի հոր հանդեպ և ամենակարևորը, որ դավաճանություն չդիտվի Պոնտիի նկատմամբ։ Սարոն արդեն ամեն բան գիտի Լուիզի մասին։ Նա գնում է ու լուրջ խոսակցություն ունենում Լուիզի հետ։ Եվ քանի որ տեսնում է Լուիզի վիճակը, որոշում է, որ նրա մոտ պետք է բժիշկ ուղարկի։ Սարոն խառնվել է իրար, Պոնտին նրան զանգում և հարցնում է, թե արդյոք Սիմոնը նրան մի բան պատմել է Լուիզի մասին, իսկ Սարոն ստում է, ասելով, որ ինքը ոչ մի բանից տեղյակ չէ, այնինչ ստացվում է նա էլ իր հոր պես Պոնտիի մեջքի հետևում խաղեր է տալիս, բայց չէ որ դա անում է իր խղճի ու հոգու հանգստության համար։ Չնայած Սարոն միևնույն է չի կարողանում ինքն իրեն ներել Պոնտիի հետ նման կերպ վարվելու համար։ Սարոն գնում է Ագապիի տուն և անկեղծ զրույց է ունենում Ալմաստի հետ։ Սարոն նրան ասում է, որ Ագապիի սերը ամեն բանից վեր է ու ամեն ինչից հեռու, որ չի կարելի այդ սերը ոչ մի բանի հետ համեմատել ու ոչ մի բանի կողքին դնել։ Ալմաստը հիանում է Սարոյի խոսքերով, որ իր դստերը նման կերպով են սիրում, սակայն Ալմաստը դեռ չի հասկանում, թե ինչ վտանգավոր խաղերի մեջ է Սարոն, որ Պոնտին կարող է մեկ վարկյանում մոխրի պես կորցնել Սարոյին ու այդպիսով դժբախտացնել նաև Ագապիին, ու հենց այդպես էլ կլինի, երբ Պոնտին իմանա, որ այս ընթացքում Սիմոնն ու Սարոն իրեն խաբել են, որ շատ լավ իմացել են Լուիզի տեղը ու դեռ մի բան էլ օգնել են թշնամուն, որ ստացվում է հայր և որդի երկակի խաղ են խաղացել, ու այստեղ կհաստատվի նաև Պոնտիի կասկածները, որ նա անընդհատ չէր վստահում հորը և որդուն, որ չնայած Սարոն շատ անգամներ տուժեց Պոնտիի պատճառով, հասավ մահվան դուռը, իր կյանքը վտանգեց, սակայն չնայած այդ ամենին, Պոնտին միևնույն է չէր հավատում Սարոյի անկեղծությանը ու չէր վստահում նրան իր դստեր կյանքը ու դեմեր, որ նրանք սիրային հարաբերություններ ունենան։ Իդեպ այն, որ հիմա Սարոն օգտվելով Պոնտիի խառնված վիճակից նրա կամքին դեմ է գնում և կրկին հանդիպում Ագապիի հետ, Պոնտին դա էլ է ապագայում որպես զենք օգտագործելու Սարոյի դեմ և պատժելու է նրան, որ այդ կարգի արհամարել է իրեն ու իր խոսքը։ Իսկ արշակի հորեղբորկինն էլ գնում է Լուիզի տուն, որպեսզի խոսի ու ասի, որ արշակը ցանկանում է նրան տեսնել, սակայն Լուիզը բնականաբար տանը չի լինում, ու հենց այդ պահին Լուիզին տեսնել է շտապում նաև արշակը, ով ևս մոտենում է Լուիզի բնակարանի դռանը, և արշակի հորեղբոր կնոջ համար շատ մեծ անակնկալ է լինում արշակին տեսնելը և նա խառնվում է իրար։ Սակայն հետաքրքիր կլինի, եթե ժամանակի ընթացքում Պոնտին մոռանալով Լուիզի մասին դուրս գա արշակի հորեղբոր կնոջ հետքին ու նրա միջոցով պարզի բոլոր մեղավորների անունները։ Հարգելի հետևորդներ, արդյոք Պոնտին կկարողանա ներել Սարոյին այս ամենը և արդյոք նա կտա իր համաձայնությունը Ագապիի հետ կապված։